Պարոն Վարդևանյան, քանի որ անդրադարձաք, պարոն Գաբրիելյան, լռեք, քանի որ անդրադարձաք նիստի ընթացքին վերաբերող հարցերի, ես անհրաժեշտ եմ համարում արձանագրել հետևյալը։ Ասում եք, պետք չի սխալին սխալով պատասխանել։ Կներեք, իսկ մենք գիտենք, որ դա սխալ է, որ դուք դա սխալ եք համարում։ Դուք ելույթ ունենալիս նույնիսկ սխալ բառը օգտագործելիս ասացիք ըստ ձեզ սխալ։ Հիմա մենք ի՞նչ գիտենք դուք դա սխալ եք համարում, թե մենք։ Հաջորդը, գոյություն ունի այսպիսի մի պարզ սիլոգիզմ։ Եթե սրիկան վիրավորանք է, ապա Էդգար Ղազարյանը պիտի ներողություն խնդրի։ Եթե սրիկան վիրավորանք չի, ուրեմն լրիվ նորմալ է, որ Էդգար Ղազարյանին, ըստ Էդգար Ղազարյանի, անվանեն սրիկա։ Դա սիլոգիզմ է, որը ես առաջարկում եմ կոտրել ստեղ, շատ պարզ ձևով։ Նախ ձեզնից ոչ ոք չի առաջարկում բերել ստեղ զոհ անել։ Փառք Աստծո, պարոն Ղազարյանը սփխեչի ուլ չի, որ բերենք ստեղ մորթենք։ Բայց առաջարկվում է, լռություն, առաջարկվում է անել պարզ բան։ Հնչել է վիրավորանք, թող ներողություն խնդրի վիրավորանքի համար։ Ի՞նչն է ստեղ անհասկանալի։ Լռություն, լռություն, լռություն։ Ես իհարկե խոստանում եմ, որ մեր մոտից եթե ինչ-որ մեկը մեկին վիրավորի, ես եմ հորդորելու գա ներողություն խնդրի։ Այսինքն ի՞նչ է, այդ որ օրվանից ներողություն սխալի համար ներողություն խնդրելը դառավ զոհասեղանին զոհ տալ։ Ներողություն խնդրելը զոհասեղան է, հա։ Մեր խոսույթը դա չի, մեր խոսույթը հետևյալ է։ Եթե դուք մեր պես համարում եք, որ սրիկա բառը վիրավորանք է, ուրեմն լավ սրիկայությունը եթե վիրավորանք է, ուրեմն թող գա ներողություն խնդրի։ Եթե համարում եք, որ վիրավորանք չի, շատ լավ, ակն ընդ ական, ատամն ընդ ատաման։ Խնդրեմ, պարոն Ալեքսանյան։